Welcome to the radio jam. Asıl ben Bariluz, Julieta, Baba yani Julieta Jam. Bariluz, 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 Sivrili Hayrenakitsner. Ինչ պեսակ, ոնց եք, լավ եք? Շատ լավ, մանավանդ, որ ձեր հյուրն եմ. Մենք իրոք շատ ուրախ ենք, որ դուք այսօր մեզ մոտ հյուր եք, որովհետև մեր հետևորդները լավ էլ ուրախ են, Արմեն ջան, Facebook-յան ուղիղ եթերի հետևորդներից Զորին մաղթում է առողջություն ամենալավն ու բարին, նաև մեր հետևորդներից ողջունում է Մերլին Իսկանդարյան, մեր հրաշալի հյուրին։ Այո։ Եվ տիկին Ջուլիետա ջան, մենք այսօր կզրուցենք մի քիչ, հետո մի հատ փոքրիկ փորձություն կանենք, մի խոսքով այսպես շատ կարծում եմ շատ հետաքրքիր ու շատ լավ առավոտ միասին կանցկացնենք։ Ես հիմա պարզապես ուզում եմ մի այսպիսի հարց տամ, գիտեք, ես հրաշալի դերասանուհի բոլորի կողմից սիրված, բայց ես գիտեմ, որ դուք մասնագիտությամբ ռեժիսոր եք, ոչ թե դերասան, այդպես է թե ոչ, եւ ոնց եղավ, որ փաստորեն կտրուկ ու այսպես սենց կնաց։ Ճիշտ է, ռեժիսորական ավարտել եմ, բայց որպես դերասանուհի եմ միշտ աշխատել, չեմ փորձել ռեժիսորության մեջ իմ ստեղծագործական աշխատանքը, այնպես որ ավելի շատ ես դերասանուհի եմ, ոչ թե։ Բայց բնակավարային առումով այդքան էլ հեռու չէ։ Չէ, իհարկե, նույնն է համարը։ Բայց ոնց ստացվեց, այսինքն չէ, որ ինստիտուտում բուհում, այսինքն սովորում եք ռեժիսուրա, հետո հանկարծ դե ոչ մի բան ռեժիսուրա չեք ու միանգամից այդպես դերասանությամբ եք սկսում։ Որովհետև Վարդան Աչեմյանը նկատեց իմ մեջ ավելի շատ դերասանուհին, երևի թե դրա համար։ Այդ տեսնում եք, այն ժամանակները, Մոս ջան, մարդիկ իրոք նկատում են տաղաններին, նո ի տարբերություն իհարկե, ինչ ասեմ այսօր, որ ոչ մի բան չի նկատվում։ Հիմա աչք են փակում, հա, երևի։ Հիմա չի նկատվում այդ ամենը, դե հիմա է ոչինչ։ Եվ տիկին Ջուլիետա ջան, երկար, այսինքն եթե կարծես թե հենց առաջին օրվանից գրմիջ օրս իհարկե ամբողջությամբ ձեզ նվիրել եք Մայր թատրոնին, եւ առհասարակ չեք ինչ որ ուզում, այսպես չի եղել առհասարակ ժամանակի ընթացքում մի փոխվել կամ չգիտեմ փոխել թատրոնը կամ եւ այլ Մայր թատրոն եւ վերջ։ Ոչ, որովհետեւ արդեն շուրջ 54 տարի է ես Սունդուկյանի Մայր թատրոնում եմ, պատիվ եմ ունեցել աշխատել եւ շատ բան սովորել մեր մեծերից։ Այնպես որ ինձ համար դա ոնց որ իմ առաջին ընտանիքը լինի թատրոնը, դրա համար երբեք չեմ ուզել փոխել որևիցե մի թատրոնի հետ, հետո միշտ էլ Մայր թատրոնը առաջնակարգ է եղել։ Մայրը մնում է Մայր, չի կարելի դավաճանել։ Այո, եւ իսկ տիկին Ջուլիետա, այսպես 54 տարի արդեն Մայր թատրոնում, իհարկե որքան դերասաներ, քանի դերասաներ այսպես սերունդներ են անցել, կա փոփոխություն զգում եք, օրինակ տարիների ընթացքում առասարակ փոփոխվում է, եւ սովորաբար կա չէ այդպիսի միշտ հասկացողություն մեծերի եւ այսպես երիտասարդների կոնֆլիկտ, իսկ թատրոնում այդ ձեր մոտ կա այդ կոնֆլիկտը, թե այնուամենայնիվ դուք որպես այսպես փորձառու սերնդի ներկայացուցիչ ավելի շուտ փորձը ձեր տրամադրում եք, փորձը կիսվում եք երիտասարդներից, իսկ երիտասարդնկալում են թե ոչ, թե ասում են դե լավ է, դուք մենք ավելի լավ գիտենք, ասեմ որ մենք մեր մեծերի հետ երբ որ աշխատում էինք, շատ բան էինք սովորում եւ նրանցից միշտ հարցնում էինք, միշտ նրանց դիտողությունները լսում էինք։ Հիմա սերունդը մի քիչ փոխվել է, եթե կողքից ինչ որ բան էլ ասում ես, իրենք ամեն ինչ գիտեն, չնայած ասեմ որ շատ տաղանդավոր երիտասարդներ ունենք մեր թատրոնում էլ, եւ ընդհանրապես սերունդը շատ տաղանդավոր մարդիկ է տվել, շատ շնորհքով են հիմիկվա երիտասարդները, այնպես որ եթե հարկեն համարում լսեն, իհարկե անպայման ինչ որ բան ասում ես, որովհետեւ երբ որ մարդ բեմում է, կողքից ավելի լավ է նայվում, չէ՞, չեն, իրենք չեն նկատում, իսկ երբ որ մի քիչ հուշում ես, ինչ որ բան ես ասում, եթե երիտասարդը խելոք է, անպայման լսում է, եթե չէ, դե իր եթե չէ, այդպես սխալ էլ խաղում է, այո, ու այդպես շարունակում է ու հայտնվում է տարբեր սերիալներում եւ ֆիլմերում, բայց հիմա ուրիշ հարց եմ ես ուզում տալ առասարակ, իսկ օրինակ տվյալ պարագայում այն ժամանակ, երբ որ սովետական միության օրոք, հա, երբ որ արդեն դուք սկսում եք աշխատում եք եւ այլ, բավականին առասարակ ամեն ինչ դժվար էր այն առումով, որ շատ դժվար էր եւ բեմ դուրս գալ եւ առասարակ եթերում երևալը, դա շատ տարբեր քայլ է, հիմա շատ հեշտ է, միանգամից երևում են, այդ ճիշտ եք համարում թե ոչ։ Չէ, իհարկե
իհարկե ճիշտ չեմ համարում, որովհետև դեռ նոր թատրոն են մտնում, արդեն իրենք ուզում են բեմում կամ գլխավոր դեր։ Իսկ մեր ժամանակ, երբ որ մեր մեծերը կային, մենք եթե մի հատ էպիզոդ էինք խաղում մեր մեծերի կողքը, դա մի ուրիշ աշխարհ էր։ Նախ վախենալով, սիրտը խփելով, միչև դուրս էիր գալիս բեմից, չգիտեմ, այդ աչքերը կուրիստերից նայում էին, անպայման դիտողություն անում էին, և շատ դժվար էր թատրոն մուտք գործելը, մանավանդ երիտասարդի համար։ Իսկ հիմա շատ հեշտացել է, ասեմ ձեզ, ճանապարհներն են բացվել, հա, նոր մտնում են, անպայման նախ ուզում են գլխավոր դեր խաղան։ Իսկ մենք տարիներ շարունակ, համարյա թե անվճար, մենք մասսայական տեսաներում ենք դուրս եկել, էպիզոդիկ դերեր ենք խաղացել, որտեղ այդ մեծերը, եթե անունները չեմ ուզում թվարկել, եթե թվարկեմ, երևի մի ժամ կտևի, Վահրամ Փափազյան, Հրաչյան Ներսիսյան, Գուրգեն Ջանիբեկյան, Աճեմյան, ամենագլխավոր ռեժիսորը, տաղանդավոր, այդպիսի ռեժիսոր ես դեռ չեմ տեսել, երևի 100 տարին մեկ նոր ծնվում է այդպիսի ռեժիսոր։ Եվ Բաբկեն Ներսիսյան, Խորեն Աբրահամյան, տեսեք ինչ աստղաբույլ էր թատրոնում այն ժամանակ, այո, եթե մի հատ էպիզոդ էիր խաղում, դա մեծ պարծանք էր, և հետո թատրոն ուրիշ տեսակ աշխարհ է։ Այն ժամանակ, երբ որ մենք մտնում ենք, ոնց որ եկեղեցի մտնենք, դա մի հեքիաթային տեղ էր։ Հիմա ինչ որ փոխվել է, մի քիչ հեշտ են մտնում և բեմ, և թատրոն, հեշտ է դրվում, մեզ շատ դժվար է հաջողվել, և մինչև հիմա էլ դժվարությամբ, մեր սերունդը, չգիտեմ, շատ դժվարությամբ հաղթահարեց այդ ամեն ինչը։ Ես դրա համար ուզում եմ անպայման, որպեսզի բոլոր երիտասարդները առասարակ դա գնահատեն և սովորաբար միշտ փորձենք այդ գնահատելը լինի, որովհետև իրոք դժվարությամբ հասնել ինչ-որ մի բանի, դա առհասարակ դա է իրոք այդ հաղթանակը, այդ դժվարությամբ հասնելունն է հաղթանակը, այլ ոչ թե հա միած սենց ստացվեց, հոպ հոպ ու գնաց։ Իհարկե։ Տիկին Ջուլետա ջան, հիմա թատրոնից անցնենք մի քիչ կինոյին, իհարկե, մի քիչ խոսենք կինոյի մասին, դե սովորաբար իհարկե գրեթե պրակտիկապես բոլոր դերասանների մոտ առաջին հերթին իհարկե թատրոնն է, մնում է թատրոնը, հետո նոր իհարկե կինոն, դե ձեզ մոտ կարծում բացառություն չէ։ Իհարկե։ Ահա։ Ես պարզապես մենք խոսենք հիմա իհարկե այն ֆիլմերի, ընդհանուր ֆիլմերի մասին, բայց ես հիմա ուզում եմ անդրադառնալ մի ֆիլմի և առաջին փորձությունը հենց այդ ֆիլմի հետ է կապված, դե երբ 1996 թվականին այսպես Մեր բակ ֆիլմը, հիանալի ֆիլմ, Մեր բակը, այո, որը ստացվեց, ոչ ոք չէր սպասում իհարկե, բայց ստացվեց, արի ուտես, եւ որտեղ դուք իհարկե մարմնավորում եք շատ մի հրաշալի կերպար, հայ ընտանիքի կնոջ կերպարը, ու այդ դեպքում կնոջ, որ երբ չէ, տենցա չէ, երբ որ տան մեջ երկու աղջիկ կա, միշտ պապան ճնշված է լինում, դե չի ձեն չունել է տան մեջ, մայր իշխանությունը ձևավորվում, այո։ Եվ հիմա փորձությունը մեր հետևյալն է լինելու Մեր բակ ֆիլմից, 3 հատված լսելու ենք միասին, 3 փոքրիկ հատված, և այնուհետև շարունակությունը չի լինելու, ես 4 տարբերակ ձեզ կասեմ շարունակության, եթե անգամ դուք իմանաք, կսպասեք 4 տարբերակը, մենք կլսենք, և այնուհետև ճիշտ տարբերակը կասենք, և այդ կտեսնենք, որքան ենք մենք հիշում այդ ֆիլմը միասին, պատրաստ ենք, պատրաստ, և այսպես սկսում ենք Մեր բակ ֆիլմը, կլսենք առաջին հատվածը Ջուլիետա Բաբայանի հետ, և խնդրեմ առաջին հատվածը ֆիլմից։ Ահա, աշխարհում 2 հատ սրանից և շարունակությունը, դե մեկը ինքը ասում է, որ իմ մոտ է, աշխարհում 2 հատ սրանից, մեկը Գլենդելի քաղաքապետինն է, առաջի տարբերակը, երկրորդը, աշխարհում 2 հատ սրանից, մեկը Դուբայի թագավորինն է, երրորդ տարբերակը, մեկը Էմիրատների շեյխինն է, և չորրորդը, մեկը քաղաքապետարանի առևտրի վարչության պետինն է, շատ փոքր, շատ մանր, երկրորդը, մեկը Դուբայի թագավորին, ոչ թե Էմիրատի շեյխինը, թագավորինը, մեկը Դուբայի թագավորինն է, ասեց Ջուլիետա Բաբայանը, և հիմա միասին եկեք լսենք այդ տարբերակը, Արֆի ջան, ճիշտ է տարբերակը ըստ քեզ, իհարկե, ոչ Էմիրատներինը, ոչ, Դուբայի, Դուբայի, Արմեն, Դուբայի, Դուբայի, լավ, լսենք, Դուբայի,
Այո, Դուբայի, բրավո, Դուբայի թակարունը 1-0 հաղթում ենք, միասին այսենց երիտասարդներին հաղթում ենք. Այո, հիանալի, երիտասարդների թեմայի հետ կապված, չէ, ուզում եմ բռնեմ պահը Արմեն ջան, որ ընդհատեմ, ասեմ մի հետաքրքիր լավ մեկնաբանության մասին. Գանեն ասում է կարևորը մեծ հարգանք կար այն քննարկման մասին, այո, երբ հեռուստատեսության և թատրոնի դժվար հասանելիությանն ենք անդրադարձել. Ահա. Այո, հարգանքը կար, ինձ թվում է հիմա էլ կա հարգանքը, հարգանքը այնպիսի բան է, որ նման բնագավառում իհարկե պետք է լինի, և յուրաքանչյուր տեղ հարգանք պետք է լինի, ինձ թվում է, ինքը։ Դե առհասարակ, ես կխնդրեմ մի փոքրիկ ուղակի շեղում, մի երկրորդա, ես հիշում եմ, երբ առաջին փորձս առհասարակ հեռուստատեսության հետ, երբ, չեմ հիշում, երկրորդ, երրորդ դասարանում է, և ես պարզապես մի հաղորդում կար, որը կոչում էր Մեղեդի, ես պետք է մի 6 հոգանոց հյուրերի մեջ լինեի, ու գիտես քանի աստիճան ես անցա, մինչև ես հայտնվեցի յուրաքանչյուր հասկանում եմ։ Այո, դժվարություններ կային, այո, դժվարություններ կային այնտեղ։ Շատ լավ, 1-0 առաջը Ջուլիետա Բաբայանը հաղթում է, իսկ հիմա կլսենք մեր Բաք ֆիլմից երկրորդ հատվածը, և այնուհետև կլսենք ձեր պատասխանը։ Գնացինք։ Արմեն ուրա, հիմա շարունակություն, առաջինը, Արմենը աշտարակում, երկրորդը, Արմենը Մոսկվայում, երրորդը, Արմենը չերեզ Մոսկվա գնաց աշտարակ, և չորրորդը, Արմենը Ամերիկայում, երրորդ տարբերակը, Արմենը չերեզ Մոսկվա գնաց աշտարակ, համոզված եք? Այո. Լսենք ճիշտ տարբերակ, հետո ես կասեմ այդ տարբերակը ճիշտ ճիշտ է, թե որ շատ խառնող տարբերակներ էր, ասեմ քեզ Արմեն, որովհետև հա ես կշարունակեմ կասեմ, լավ, լսենք Արմենը Մոսկվայում էր ճիշտ տարբերակներ իրականում, բայց այն տարբերակը ոչ թե չերեզ Մոսկվա գնաց աշտարակ, այլ աշտարակով գնաց աշտարակ։ Խառնող հարցեր ամեն դեպքում, այո։ 1-1 առայժմ այս պահին, և վերջին երրորդ հատվածը Տիկին Ջուլիետա ջան միասին կլսենք, և կարծում եմ մեր Արփի և Մոսի հետ միասին կհաղթենք անպայման։ Լսեցեք։ Երբ է լուծվելու շենքի ջերուցման հարցը, հիշում եք այդ պրես կոնֆերանսներ, Ազատ Գասպարն, Հրանտ Թոխածյանը, երբ է լուծվելու շենքի ջերուցման հարցը, առաջին տարբերակը, երբ բնակարանի վարձը կմուծեք կլուծվի, երկրորդը, երբ որ շենքի լիազորը կացա կառնի, երրորդը, լուծողական խմեք կլուծվի, և չորրորդ տարբերակը, քեզ ինչ երբ է լուծվելու։ Առաջի տարբերակը, երբ բնակարանի վարձը կմուծեն կլուծվի, չգիտեմ, ես օրինակ իսկ եկեք ոչ տրամաբանական շարժվենք, որովհետև եթե տվյալ պարագայում բնակարանի վարձը կմուծեք կլուծվի, ինքը մի տեսակ ոնց որ տրամաբանական թույլ տարբերակ է, թույլը, հա, ավելի երրորդ տարբերակը, երրորդը, հա, ինքը երրորդը էլի թույլի հետ է կապված, բայց ավելի ռեալին մոտ է։ Ջուլիետա Բաբայանը ընտրեց երրորդ տարբերակը, լուծողական խմեք կլուծվի, և հիմա կտեսնենք դա ճիշտ է թե ոչ։ Այո, ճիշտ տարբերակ, ճիշտ տարբերակ, բրավո, շնորհավորում ենք ձեզ, շնորհավորում ենք ձեզ, երկուսն եք հաղթեցինք, մեր Բաքից անցանք, և հիշողություններ արտնացրեց, այո, Տիկին Բաբայան Զորին ասում է, Տիկին Ջուլիետային ման դերասանները հանճար են ու մեծատառով դերասաններ են, այո, ողջույններ, ողջույններ ձեզ եւս մեկ անգամ, և հիմա Տիկին Ջուլիետա ջան, ուզում եմ հիմա անցնեմ արդեն մի քիչ, այսպես մենք խոսեցինք իհարկե մեր Բաք ֆիլմից, երբ դուք երկու աղջիկների մայրիկ էիք մարմնավորում, բայց արի ու տես, որ կյանքում էլ այդպես, այո, էլի երկու դուստեր ունի մեր Տիկին Ջուլիետան, էլ հինգա թոր, այո, հիմա խնդրեմ մի քիչ երեխաների մասին խոսենք, աղջիկների, հետո թորները, առաջնակ որը տատիկի գծով գնաց կամ չգնաց, ուզում է թե չի ուզում, այ մի քիչ եկեք այդ թեմաների մասին զրուցենք, ասեմ, որ իմ երկու աղջիկներն են թատրոնում են մեծացել, ինչպես գիտեք, բոլոր դերասանների երեխաները թատրոնում են մեծանում, և մեծ աղջիկս համարյա 10 տարի թատրոնում մասնակցում էր ներկայացումներին, և բավականին շնորհքով էր, բայց ինչ որ հագեցավ երևի թատրոնի մտնոլորտը արդեն իրեն հագեցրեց, և չէր ուզում, ավարտել է համալսարանի
բանասիրական ֆակուլտետը, ռուսական բաժինը։ Հա, իսկ փոքր աղջիկս, որ 9 տարի հետո ծնվեց, եւ էլի թատրոնում էր մեծանում, հետս շրջագայությունների տանում, բան դե գիտեք, երեխաներին ժամանակ նայող չկար, դայակներ չունեինք, քիմիկա բանաբան, ստիպած տանում էինք, դպրոցը ավարտելուն ասաց, որ մեկ մի անգամից հետաքրիր երաշտություն էր անա, երաշտությունով այսպես ուղեկցվեց երաշտությունը, այո, եւ այո, եւ ասաց վերջին զանգին մամա կգաս նայելու, յուս գնացի նայեմ, տեսնեմ սքեչներա բեմադրել, ինք բեմադրելա խաղում աբա ու բավականին շնորհքով էր, բայց այն վատ տարիներն էր Արմեն ջան, որ գիտես ցուրտ մուտ, հա, բան չասեցի, չէ, ասեցի տեսնում ես թատրոնը փակված, բան չէ, պետք չի, հետո ինքը արվեստաբանական, Գեղարվեստի ակադեմիան արվեստաբանական բաժինն ավարտել, մեծ աղջիկս Մոսկվայում է, ունի մի տղա, մի աղջիկ, երկուսն էլ ավարտել են, սովորում են, տղան իրավաբանական, աղջիկը Մոսկվայի ինստիտուտի անդամ մորանում է, Մոսկվայի ինստիտուտ, Մոսկվայի չէ, մենեջերներ բան որ դարդում է, Մոսկվայի ինստիտուտ, հա, Մոսկվայի ինստիտուտ, հա, մենեջերական բաժիններ, եւ աշխատում են երկուսներ, ամուսնացած չեն դեռևս, դե գիտեք էլի Մոսկվայի մի քիչ ուշ են ամուսնանում, հա, իսկ այստեղի աղջիկս 21-րդ դարում է, այո, այո, այստեղի աղջիկս ունի 3 տղա, մեծ ամերիկյան համալսարանը ավարտեց այս տարի, մագիստրատուրա պետք է գնա, միջնեկը բժշկական ինստիտուտում է սովորում, համալսարանում է սովորում, 5-րդ կուրսում փոխվեց, 5-րդ կուրսում է, իսկ փոքրիկ Արեգս դպրոցում է, 6-րդ դասարան, այո, հրաշալի, հրաշալի, բայց Տիկին Ջուլետա ջան, ոնց հասկացա, ոչ ոք փաստորեն այդպես էլ չցանկացա, չէ, չէ, մեծ թորս, այստեղի թորս, որ ամերիկյան, չէ, ամերիկյանը որ ավարտելա, շատ շնորհքով է եւ արտաքինն էլ լավնա, կամեջը, բայց շատ կոմպլեքսավոր է, չէ, չի ուզում բոլորովին, տնտեսագիտական ավարտել, հիմա ուզում է իրավաբանական սովորի, հա, այնպես որ ոչ մեկը չի շարունակել, համենայն դեպս ես կարծում եմ իրոք մարդը պետք է անի այն, ինչ մոտ իրեն լավ ստացվում է, եւ տատիկի հեղինակություն այս պարագայում իհարկե առանձնատուկ այնպես դեր չի խաղում, ու դա կարծում շատ ճիշտ է, որովհետեւ եթե պետք լիներ տատիկը նենց կաներ, որ երեխեն այլ կխաղար, ես ուզում եմ Նորայր Սաֆարյանի ողջունները ուղարկել դեպի Տիկին Ջուլիետան, շատ ենք սիրում ձեզ եւ սիրով դիտում ենք ձեր կատարման ֆիլմերը, այսպիսի հաղորդագրություն ունենք, մեկնաբանություն ունենք, որ ողջունում են ձեզ, Զորին էլ ասում է աստված պահապան բոլորին, Կանեն ասում է բրավո, շնորհակալություն, եւ Տիկին Ջուլիետա ջան, ուզում եմ մեր այս հատվածի վերջնամասում խնդրեմ, որպեսզի առասարակ պատմեք այս պահին զբաղվածության մասին, եւ առասարակ ինչ է սպասում, ինչ նորություններ կան, ինչ կլինեն, մի քիչ այդ դրա մասին խոսենք, զրուցենք, այսօր մեր թատրոնի 97-րդ թատերաշրջանի բացումն էր, ահա, այնպես որ դեռ չգիտեմ նոր ինչ բեմադրություններ կլինի, ինչ նոր դերեր կունենան, որովհետև գիտեք միշտ դերասանը, դերասանուհին կախված է ռեժիսորից, ռեժիսորը կտա դեր թե չէ, մանավանդ թատրոնում միշտ կախված ես ռեժիսորից, եւ ռեժիսորը կտեսնի քեզ այդ դերում թե չէ, Տիկին Ջուլիետա, ամեն դեպքում փոշմանել եք, որ ռեժիսոր չեք դարձել, չէ, չէ, այո, ես պարագայ եմ, ես ձեզ դեր կտա, ես ինքսին, չէ, պարզապես գիտեք մեր մասնագիտությունը այդպեսին է, կտեսնի թե չէ, ասեմ ձեզ, որ արդեն բավականին ժամանակա ես եթերում էլ չեմ երևում, որովհետև չեն հրավիրում, եթե չեն հրավիրում, ո՞ ես չեմ գնալու, ասեմ ինձ դեր, այո, ես չեմ հասկանում ինչու Տիկին Ջուլիետա Բաբայանը այսօր եթերում չի, դիմում են բոլոր, հիմա այո, բարձրացնում ենք, բարձրացնում ենք, եւ ի դեպ դիմում ենք թատրոնի ռեժիսորներին, եւ իհարկե առանձնատուկ մարդկանց, ինչու այս հրաշալի դերասանուհին, որովհետեւ Արմեն ջան, ինձ թվում է հիմա ամեն մեկը իր թիմը ունի հերոստատեսությունում, ամեն մեկի նույն մարդիկ, նույն դեմքերը, շատ հաճախ փողոցում ինձ հարցնում են, ինչու չեք երևում, ասում
ասում դե չեն հրավիրում չեմ երևում։ Իդեպ այս թեմայով Արմենը Զորաբյան հարցնում է Տիկին Ջուլետան նոր նկարահանումներ ունենալու եք Աշոտ Ղազարյանի հետ։ Աշոտ Ղազարյանի հետ վաղուց ենք նկարվել, սքեչներ ենք նկարում, հիմա չէ, հիմա չի նկարում Աշոտ Ղազարյանը, թե չի անպայման կնկարվենք։ Իսկ այդպես Երբ որ հրավիրում են, ես սիրով մասնակցում եմ։ Շատ ծանոթ իրավիճակ է, մեր ես եթերում չեմ, չեն հրավիրում։ Ձեր գործն է։ Մենք այսպես ուղում ենք հրավիրողներին, հա, բոլոր այսպես։ Այնպես որ իհարկե Տիկին Ջուլիետան անպայման իհարկե այսօր դեսալին եթերում։ Ես էլ ձեր հետ։ Շանթում, Շանթից հրավիրել են, ճիշտ ասած, նկարվեցինք, բայց հիմա պաուզա են տվել, մի քանի օր նկարվեցինք, այդպես, հլը տեսնենք ոնց կլինի։ Հուսանք, որ լավ կլինի, հուսանք, որ ձեզ շուտ-շուտ կտեսնենք էկրաններից։ Իրոք, եվ Տիկին Ջուլետա ջան, նախ շնորհակալություն ենք հայտնում այսօր մեզ մոտ հյուր գալու համար, և ես ուզում եմ առանձնատուկ շնորհակալություն հայտնել ձեզ, ձեր հասակակից դերասաններին, ովքեր այդ 90-ականներին, այդ ցուրտ, մութ, վատ տարիներին, որ մենք բոլորս անցել ենք, դուք դիմացել եք, դուք փորձում եք այդ փոքրիկ արև եք բոլորին տալիս և շարունակում եք պայքարել, շարունակում եք աշխատել, որքան էլ դժվար էր, որքան էլ այնքան եք սիրում, այնքան էլ դուք պրոֆեսիոնալներ ու մասնագետներ եք, և ես խոնարհում եմ ձեր առջև և բոլոր այն այդ հասակ ձեր այդ դերասանների, ովքեր կերտում են, շարունակում են կերտել, ես ասում եմ շնորհակալություն ձեզ և այսօր, որ դուք այսօր մեզ հետ եք և առանձնատուկ ամեն ինչի համար, ինչ որ դուք արել եք և շարունակում եք անել, ու դեռ կանեք։ Մայր թատրոնի թագուհի Տիկին Ջուլետա, դա ես չեմ ասում, դա Զորին է ասում։ Բայց մենք էլ ենք միանում։ Այո, իհարկե, մենք էլ ենք միանում, և ձեզ ցանկանում ենք բազում լավ իհարկե դերեր, և շատ սիրով և շատ ուրախ կլինենք ձեզ հաճախակի տեսնել էկրաններից։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն։ Շատ հաճելի էր։ Եվս մի բան, Եվգինեն ասում է, Արմեն ջան, այնքան եմ հավանում, որ ասում եք Ջուլետա ջան, որովհետև Ջուլետան արժանի է ջանի։ Միանշանակ։ Մորնինգ ջանի եթերում միշտ ջան է։ Այո։ Դե Արփի ջան, Մոս ջան, մենք Տիկին Ջուլետա հետ այս պահին ձեզ հրաժեշտ ենք տալիս, ձեզ լավ եթեր ենք մաղթում և շնորհակալություն ենք հայտնում ձեզ, նույնպես իմ շատ սիրելի գործընկերներ ջան։ Շնորհակալություն, շնորհակալություն քեզ Արմեն ջան, հետաքրքիր հարցազրույցի համար։ Welcome to the radio, John.